փորիկի մերսում կոլիկներից ազատվելու համար։ Մինչ օրս հայտնի չէ, թե ինչից են առաջանում կոլիկները, բայց որպես կանոն կոլիկները կարող են սկսվել երկրորդ շաբաթից և տևել մոտավորապես մինչև վեցերորդ շաբաթը։ Անհանգստությունը սկսվում է ամեն օր երեկոյան նույն ժամին, և երեխան ցավից լաց է լինում ուժեղ։ Մերսումը կատարվում է մաքուր, տաք և հանգիստ ձեռքերով։ Շարժումները կատարվում են շրջանաձև։ Կարևոր է ձեռքերով տաքացնել փոքրիկի փորիկը, որպեսզի օգնենք նրան հաղթահարել սպազմը։ Շարժումները պետք է կատարել դանդաղ, ձեռքերը ամուր սեղմելով փորիկին։ Շարժման ուղղությունը՝ ժամացույցի սլաքի ուղղությամբ։ Աջ կողի տակ գտնվող հատվածը շրջանցում ենք, որպեսզի չվնասենք լյարդը։ Եթե փոքրիկը շատ ուժեղ է լացում, մերսումը ավելի լավ է հետաձգել, իսկ երեխային վերցնել գրկի և փորիկով սեղմել դեպի ձեստ։